Ես ուղղակի պարոնդարին հերթագրվեցի միայն նրա համար, որպիսի այս երկու րոպեները դուք որ ունեք օգտագործեք այն ինչ որ չներկայացրեցիք ներկայացնելու համար, խնդրում եմ ինչ որ պակաս եմ ունացել, խնդրում եմ ներկայացնեք։ Իրականում ամբողջը այսպես թե այնպես հնարավոր չի ներկայացնել, բայց ուզում եմ անպայման նաև ընդգծել, որ նրա մշակված նախագծում տեղ չեն գտել որոշակի կարգավորումներ, որոնք առկա են նախնական տարբերակում, մասնավորապես մենք նախնական տարբերակում նախատեսում ենք նոր ինստիտուտի ներդրում, այն է երրորդ անձի կարգավորումներ, որը քարոզչության ընթացքում ներգրաված այլ կողմերն էին, որոնք թեկնածուներ չէին։ Սա լինելու էր նորարարություն, որի հետ կապված մտահոգություններ մենք ստացել ենք թե ընդդիմությունից, թե մեր խմբակցության ներսում շատ թեժ քննարկումներ ենք ունեցել, եւ այս փուլում որոշում կայացվեց, քան որ նախագիծը խմբակցության նախագիծն է, որոշում կայացվեց, որ այդ ինստիտուտի ներդնումը այս պահին տեղի չի ունենա։ Արձագանք, արձագանք չկա, շնորհակալություն։ Սոս Ավետիսյան։ Ես ամեն դեպքում նորից որպես իմ գործընկերների պես կմիանամ այն շնորհակալությանը, պարոն Թանելյան, որ ուղում ենք ձեզ։ Քաջատեղյակ եմ նաև աշխատանքային խմբի քաղհասարակության ներկայացուցիչների արտախորհրդանական և խորհրդանական ուժերի մասնակցության մասին։ Հարցը վերաբերում է մասնավորապես սոցիալական մեդիաներում թափանցիկության տեսանկյունից ինչ քայլեր եք ձեռնարկել և ինչ հնարավորություններ կան, որովհետև կարծում դա էլ է ապագային ուղված կարևոր հարց։ Շնորհակալություն։ Մենք ընդհանրապես, ոչ միայն Հայաստանի Հանրապետությունը, մեծ հաշվով ցանկացած երկիր բավական սահմանափակ գործիքակազմ ունի սոցիալական մեդիան կարգավորելու համար մի կողմից, և մյուս կողմից նաև այդ ուղղությամբ արված քայլերը միջազգային փորձը այդքան էլ հարուստ չի։ Այստեղ իհարկե մենք ունենք կարգավորումներ, որոնք վերաբերվում են համացանցային կարոզչության ընթացքում համացանցում տեղի ունեցող խաղի կանոններին, որոնք մենք լրացրել ենք, մանրամասների ժամանակը չի ների, որ ներկայացնեմ, բայց այստեղ շատ ավելի կարևոր է, որպեսզի առանցքային խաղացող սոցիալական մեդիա ներկայացնող կազմակերպությունները իրենք նույնպես, եթե խոսքը միայն Հայաստանի մասին չի, ընդհանրապես մնացած երկրների պարագայում եւս, որտեղեն քիչ ավելի պատասխանատու բիզնես մոդել, որը հնարավորություն կտա հանրության օրինակ տեղեկանալ սոցիալական մեդիայում տեղադրվող գովազդի վրա ծախսվող գումարների չափը եւ դրա աղբյուրները։ Սա մի միտում է, որ աշխարհում շատ դանդաղ, բայց տեղի է ունենում։ Արձագանք, անպայման պարոն Սիմոնյան, ես ոնց հասկանում եմ, այդ ուղղությամբ դուք ինչ-որ քայլեր փորձել եք ձեռնարկել, որովհետև աշխարհի փորձը իշքան էլ դժվար է այդ ուղղությամբ, բայց հիմնականում կորոնայով պայմանավորված, ինձ թվում է ավելի ու ավելի այդ սոցիալական մեդիաներն են դառնալու քարոշչության հարթակները, ուստեղ այդ կարգավորումները ինձ թվում է կարևոր կլինեն։ Իրավացի եք, պարոն Ավետիսյան, սոցիալական մեդիան գնալով ավելի կարևոր դեր է կատարում հասարակությունների կյանքում, և որքան էլ ունենա դրական կողմեր, ունի նաև ռիսկային կողմեր, և օրինակ ապացուցված է, որ սոցիալական մեդիայի միջոցով տարածվող ինֆորմացիան օրինակ նպաստում է քաղաքական բևեռացվածության ավելացման, ավելի անպատասխանատու խոսքին եւ այլն, և օրինակ Հայաստանում ամենամեծ սոցիալական մեդիա հանդիսացող Facebook-ը որոշ քայլեր անելու միտումներ ունի, նույն իմ ասած, ուրեմն բովանդակության, ուրեմն ճշմարտացիությունը ստուգելու մի կողմից, եւ մի կողմից մանավանդ գովազդվող, այսինքն ֆինանսական հենքի վրա ավելի շատ տարածում ստացող բովանդակությունը ավելի թափանցիկ դարձնելու առումով, բայց կարծում եմ, որ այդ քայլերը պետք է ավելի արագացվեն։